Ողջույն, եթերում դիմանկար ծրագիրն է։ Ես անմիջապես ուզում եմ ներկայացնել այսօրվա իմ դիմանկարի հյուրին, որը ապրում է Հայաստանում, Երևանում։ Այս պահին նա այնտեղ է և շատ չեմ ուզում ձեր համբերությունը չարաշահել, այսօրվա իմ դիմանկարի հյուրն է քանդակագործ Վիգեն Ավետիսը։ Ողջույն, Վիգեն։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Հրաշալի։ Հրաշալի, շատ լավ է, տրամադրությունդ ժպիտը դեմքիտ է, չնայած գիշերվա ու ժամին է ձեզ մոտ, գիտեմ, ժամը շատ ուշ է, բայց ստեղծագործող մարդու համար ժամանակ գոյություն չունի, չէ՞, տարածություն նույնպես։ Մշտական ստեղծագործական իրավիճակում և եթերում և կյանքում։ Վիգեն ջան, քեզ Հայաստանում շատ լավ են ճանաչում, Եվրոպայում էլ են ճանաչում, այ մի քիչ Լոս Անջելոսա բնակ հայ հանրությունը գուցե և ճանաչողներ կլինեն, բայց մի քիչ ավելի շատ եմ ուզում նրանց ծանոթացնել քեզ, քո մասին, քո կատարած գործերի և ընդհանրապես ով է Վիգեն Ավետիսը և ինչ կա թաքնված նրա դիմանկարի եթերում, որովհետև մեր հաղորդման խորագիրը հենց այդպիսին է, դիմանկար, և յուրաքանչյուր մարդ ունի իր դիմանկարը, հիմա փորձենք տեսնել, ինչպիսին է Վիգեն Ավետիսի դիմանկարը, դրա համար մի քիչ հետ գնանք, սկսենք սկզբից, հա, սովորել ես, ծնվել մեծացել ես Երևանում, հա, սովորել ես դպրոցում, այնուհետև ինստիտուտում, այդտեղից դու կարող ես շարունակել արդեն։ Ես ուզում եմ ավելացնեմ, որպեսզի դիմանկար մարդ ունենա, պետք է նախ դեմք ունենա։ Ահա, լավն էր։ Ես ուզում եմ իմ դեմքը ունեմ և ինչպես ամեն նորածին ծնվում է և բոլորը փնտրում են թե ումա նման այդ երեխան, պապիկին, տատիկին, մամային, պապային, ես ոչ մեկին նման չեմ, ասեմ իսկս բան է, որտև ես ինքս եմ իմ դեմքը վաստակում, և նույնիսկ իմ ազգանունը, որ Ավետիսյան եմ, ես որոշեցի, որ Ավետիս լինեմ, և որը որ նշանակում է բարի լուր։ Այո, լուր բերող, բարի լուր, Ավետիս։ Հետաքրքիր ես մտածել, շատ լավ հապաղում է և շատ այսպես արտիստիկ։ Այո, ես Երևանից եմ, ոնց որ ես վերջին 100-ամյակի շատ մարդիկ, հետո կյանքը շարունակեցի Իտալիայում, Լեհաստանում սկզբից, հետո Ֆրանսիայում, հետո Իտալիայում, և ինքս ինձ փնտրում էի, և ինձ համար գիտեք ինչն էր կարևոր, որ հասկանամ ես ով եմ, ամենակարևոր բան ինձ համար, հա, ինձ համար ամենակարևոր բանը ես ով եմ և ինչ անշանակում ազատ ապրել, և 25 տարեկանից ես դուրս եկա Հայաստանից և ազատ ապրեցի, և բացահայտեցի աշխարը, և բացահայտեցի մշակույթը, և ինքս ինձ ամենակարևորը։ Այ, սկսենք քո մասնագիտությունից, դու քանդակագործ ես, ինչու ընտրեցիր քանդակագործի մասնագիտությունը, այ, այդ ծաններ, հետաքրքիր, բայց նաև ծաններ աշխատանքը, որովհետև դու գործ ունես հսկա քարի հետ և այդ քարից ինչ-որ, այդ նյութից ինչ-որ բան պետք աստանաս, չէ, հետաքրքիր է, որ մոտենում ես այդ նյութին, քարին, դու անմիջապես տեսնում ես դրա մեջ ինչ կա թաքնված և դու ինչ ես այդտեղից ստանալու, այդ հետաքրքիր է ինձ այդ ձևը մոտեցման մասնագիտական։ Եվ ինչու դարձար քանդակագործ որոշեցիր, որ պետք է քանդակագործ լինես։ Գիտեք, առաջին անգամ ինձ հայրս ասեց, Վիգեն, դա շատ դժվար մասնագիտությունա, դժվարությամբ արվում այդ գործը, ասեց, վստահ ես, որ ուզում ես դառնաս քանդակագործ, ես պատասխանեցի, որ այո, դա իմ ընտրությունն է, հայրս երբ որ զգաց, որ ես
վստահ եմ այդ դժվարությունը գրելու համար, արդեն մայրս եւ հայրս օգնեցին, որ հասնեմ այնտեղ, որտեղ որ ես ձգտել եմ։ Ինքս էլ չէի հասկանում, ինչ ունեմ անելու այդ կանդարգության աշխարհում, բայց դա իմ ճանապարհն էր։ Դա ինչը քեզ գրավեց, դու փոքրիկ փոքր ժամանակ ինչ որ պլաստիրինից քանդակներ անում էիր, թե հետաքրքիր է, չէ՞, որտեղ միջի ճանապարհ պետք է անցնես, որ հասկանաս այ ուզում ես։ Օրինակ դերասանությունը հեշտ է, բոլորը ֆիլմ նայելուց մտածում են, որ այ հետաքրքիր է, ես էլ կուզենայի դերասան դառնալ։ Ну, ոչ բոլորը, բայց մեծամասնությունը։ Ես ճիշտ ասած Wunderkind չեմ եղել, ասենք այնց, որ այնս գործեր անեմ, որ աշխարհը զարմանա, շատ սովորական, շատ հանգիստ, առանց ոչ մի արտառոց տաղանդների երեխայի, բայց ես ասեմ, ինչու՞ ներ բանը։ Ես 7 տարեկանում որոշեցի, որ էլ ցույց չեմ խոսելու։ Եվ այդ որոշումս, որ ցույց չեմ տեսնում, այդպես հաճած չունեմ։ Հա, շունիկն է։ Հա, ուրեմն վկայեց, որ ճիշտ եմ ասում։ Եվ այդ ցույց խոսելը, հավատացեք, որ ամեն ինչի սկիզբն է։ Հա-հա։ Երբ որ ընտրում ես մասնագիտություն, եւ քո մասնագիտության մեջ չես ստում, այդ ժամանակ մասնագիտությունը ինքն է բացում իր քո առաջ բոլոր ճանապարհները։ Այսինքն ազնվորեն դու ծառայում ես քեզ, քո աստծուն, քո արվեստին, եւ ճանապարհները այդպես բացվում են։ Ես չգիտեի, որ գնալու եմ Իտալիա, չգիտեմ, գնալու եմ Ֆրանսիա, տարբեր ճանապարհներ են բացելու, դռներ են բացելու ինձ համար, բայց ամենակարևորը, որը որ կատարվեց իմ կյանքում, դա այն որոշումն է, որ 7 տարեկանում ես որոշեցի, որ ցույց չեմ խոսալու։ Եվ իմ մայրիկս անգամ նկատեց, որ Վիգեն, ես ինչ ա, ինչ են քեզ ես շատ սիրում մարդիկ։ Ես չգիտեի ժամանակ պատասխանը։ Եվ հիմա կարծում եմ, որ հարցը նրանումն է, որ ես էլ ցույց չեմ խոսում։ Ինչ հետաքրքիր է, որովհետև մի էսպիսի բան կա, մեկ ասում են, սուտ կա, որ հազարած ճշմարտություն արժի, այսինքն կարող ես դու այդ ստով որևէ մեկին փրկել ուղակի, բայց դա անմեղ սուտ է, չգիտեմ։ Հա, գիտեք ինչ, չէ, արվեստում սուտը աններելի։ Այո, արվեստում սուտ աններելի է։ Այո։ Լավ, Վիգեն, ավարտեցիր ինստիտուտը, գնացիր Լեհաստան շարունակելու կրթությունդ, չէ՞։ Այո, այնտեղ ավարտեցի իմ ակադեմիական կրթությունը, որից հետո նորից ընդունվեցի եւ ավարտեցի Ֆլորենցիա Գեղարվեստի ակադեմիան, որը ինձ համար հոգեվոր հարստացման շրջան էր։ Ահա, դե գտնվել ես մի քաղաքում, որը թանգարան է, բայց երկնքի տակ։ Ինձ համար կարելի է։ Ինձ համար կարևոր էր իմ ուժերը ես փորձեի, թե ես ով եմ, ուր եմ հասել, ինչ կարող եմ անել։ Հետևաբար ընտրեցի ամենաբարձր նշաձողը, Ֆլորենցիան, որտեղ ամենա ուշադիր հանդիսատեսն աշխարհում։ Այսինքն մի քաղաք, որտեղ փորձարկումներ չի կարելի անել, կամ բարձր արժեքներ կներկայացնես, կամ քեզ կջնջեն։ Բարեբախտաբար իմ փորձը ամենա բարձր քաղաքում վերածննդի բնորանում, որտեղ Միքելանջելոն, Դոնատելլոն, Լեոնարդոն, Ռաֆայելը եւ այլն, վերածննդի ամենաբարձր հեղինակները ինձ ընդունեցին որպես յուրայինին։ Հա, այսինքն հեշտ ինտեգրվեցիր։ Իսկ լեզվական բարիեր հեշտ չէր իհարկե, բայց առաջին իսկ օրվանից ես զգացի ինձ իմ տանը, այսպես ասեմ։ Գուցե անցյալ կյանքում այդտեղ ես եղել։
Գիտեք ինչ, ես երբեք չեմ զգացել Իտալիայի ներկայությունը, բայց մայրս միշտ երազել է Իտալիան, եւ մամայից հետո ես հայտնվեցի Իտալիայում, եւ Իտալիան ինձ համար բացեց իր սիրտը, իր հոգին, եւ ընդունեց ինձ, ես չգիտեմ ինչի ինձ։ Հայ, դու այնտեղ շատ աշխատանքներ ունես ներկայացրած, կատարած, շատ գործեր, բայց ուզում եմ մեր հեռուստադիտողին պատմես այն մասին, թե ինչպես վստահվեց քեզ Միքելանջելոյի այդ արձանների, ինչ որ շարասյուներ, չէ՞, արձանների, քանդակների շարունակությունը, այդպիսի պատմություն կա, չէ՞։ Այո, կա այդպիսի պատմություն, ուրեմն ես գացի, որ իմ ներկայությունը Ֆլորենցիայում պատահական չէ։ Ահա։ Եվ հենց այդ պահին, երբ որ ես արդեն ուժերս հավաքել եմ եւ ստեղծագործական կյանքով եի ապրում, հանկարծ Ֆլորենցիայի քաղաքապետարանը որոշեց, որ Միքելանջելոյի Սան Լորենցո եկեղեցին, որի վրա պետք է լիներ 40 Միքելանջելոյի քանդակներ, որոնք անավարտ էին մնացել։ Այո, այո, Միքելանջելոյը պրոյեկտը արել էր եւ դա անավարտ էր մնացել։ Ես հասկացա, որ ես հատուկ եկել եմ այդ պրոյեկտը վերջացնելու համար։ Պահին ես այդ համոզմունքն ունեի, որ սա հատուկ ինձ համար եւ իմ ճակատագրի այս պահի համար, այսինքն Միքելանջելոյի պրոյեկտից հետո 500 տարի էր անցել։ Օ՜, այո։ Ահա, եւ Միքելանջելոն սկսել էր եւ դա անավարտ էր մնացել այս ժամանակում, եւ ոնց գիտեք ինչ, ոնց որ հաց բերող Արտուրը ասեց, եթե ոչ ես, այլ ով պետք է անի, ով պետք է տանի այդ հացը սասնացերերին, ես էլ զգացի այդ պահին, եթե ոչ ես, այլ ով պետք է անի, հա, որովհետեւ պիտի վերցնես քո վրա պատասխանատվությունը, պատմության առաջ պատասխանատվություն, ես վերցրեցի իմ վրա այդ պատասխանատվությունը, այս էր խնդիրը, այսինքն ես այդ պահին ամենապատրաստ քանդակագործն էի, որ ամենաշատն էի ուսումնասիրել Միքելանջելոյին, եւ հետեւաբար ես կարող էի ավարտին հասնել այդ Միքելանջելոյի անավարտ պրոյեկտը։ Ցավոք Ֆլորենցիայի քաղաքացիները բողոքեցին եւ չուզեցին, որ այդ եկեղեցու ճակատը ավարտին հասնի, եւ այդ պրոյեկտը ավարտին չհասավ, այսպես ասեմ, քանի որ ֆլորենտացիները որոշեցին, որ այդ եկեղեցու ճակատը մնա այնպիսին, ինչպիսին մինչև այսօր ունեն։ Ահա։ Հերթական անգամ սխալվեցին ֆլորենտացիները, ասեմ ձեզ։ Հաճախ է սխալվում նրանք։ Գիտեք ինչ, կա ընդհանրապես քաղաքացիները պաշտպանողական բնույթ ունեն, ուզում են պահպանեն այնպիսին, ինչպիսին։ Տեսել են նրանց աչքերը։ Այո, նորին դժվար են սովորում, նոր բան դժվար են ընդունում։ Համաձայն եմ, կա այդպիսի ճշմարտություն։ Եվ այն երկրորդ քանդակի մասին, մայրության քանդակ, որը մոտ երբար է, ահա, ինչպես, Հայոց մայր, Հայոց մայրը, որ դրված է այնտեղ հիվանդանոցի բակում, չէ՞, մայրը, ես գիտեմ, որ ընդհանրապես հայ տղամարդիկ մայրապաշտ են, չէ՞։ Այո, մամարդը ընդհանրապես կնոջ պաշտպանն է, ըստ էության, կին պաշտել եւ կին մեծարել, դա առավել եւս եւ դա մայր է, առավել եւս որ դա մայր է, եւ ձեզ մոտ դա շատ լավ ստացվեց, որովհետեւ այդ քանդակը բավականին կարևոր տեղ գրավեց իր ներկայությամբ այդ հիվանդանոցի բակում։ Դու շատ տարբեր քարերի հետ ես աշխատում, Վիգեն, որն է այն քարը, որին կարողանում ես կոփես, էլի, որը ենթարկվում է քո ձեռքերի մեջ։ Ես իհարկե սիրահարված եմ մարմարին,
Ահա։ որովհետև մարմարը այդ ամենա ասնվական քարնա, որ քեզ տրվում է, ոնց որ ամենագեղեցիկ կինը, ամենագեղեցիկ ամեն ինչով տրվում է, եւ դու եթե այո, ամենագեղեցիկ, ամենահմայիչ քարնա աշխարհում ինձ համար, ես նախանձում եմ մարմարը, բայց հայոց մայր քանդակը ես բրոնզից արեցի, ահա, որը որ իմ կարծիքով էլի ամենազգայուն նյութն է, որովհետև քո մատների, օրինակ քարը դա քո հատիչի քար բանն է, հետքերն են, ինչ ձևով ես դու աշխատում այդ քարի վրա, իսկ բրոնզը դա քո մատերի մատնահետքն է գրում իրա վրա, այսինքն քո առաջին էներգիան այնտեղ է։ Եվ ես արեցի այդ հայոց մայր քանդակը, և երկու օրինակով արեցի, մեկը դրված է Մարսելում, այսօր արդեն Վալերի Բուայի շատ կարևոր քաղաքական գործիչ Մարսելի պատվերով, և երկրորդ օրինակը այդ նույն քանդակի, որը նվիրված է հայոց ցեղասպանության հիշատակին, պետք է դրվի Իտալիայում, և շատ շուտով այս վիրուսից հետո ինձ վերջանա այս ամեն ինչը, Հայաստանի նախագահի վարչապետի ներկայությամբ պիտի բացումը լինի, և օրհնությունը պիտի լինի Հռոմի Պապի, և այս երկրորդ օրինակը պետք է դրվի Ֆլորենցիայում, Սուրբ Մինաս եկեղեցի Բաքում, ես եմ ընտրել, ճիշտ ասած, որովհետև թողեցին ինձ, որ ընտրեմ, որտեղ կուզեի, որտեղ ադրվի, ես ընտրեցի Ֆլորենցիայում Սուրբ Մինաս, այսինքն Սան Մինիատո եկեղեցին, որը հայ Առաքելա եղել, ես կարող եմ ասել, որովհետև 250 թվականին քրիստոնեությունը տարել Ֆլորենցիան, և ֆլորենտացիները պարտական են Սուրբ Մինասին քրիստոնեության մուտքի համար, և այդ եկեղեցին համարվում է Ֆլորենցիայի պահապան եկեղեցին, ես շատ կուզեի, որ իմ քանդակը դրվեր Սուրբ Մինաս եկեղեցու մուտքի մոտ, հիմա բանակցություններ են գնում, եթե պետք է կազմակերպենք այդ քանդակի բացումը, ցանկանք, որ դա անպայման տեղի ունենա եւ դրվի այնտեղ, որտեղ որ դու նախատեսել ես, որովհետեւ դա շատ կարեւոր է, չէ՞, որ իրա ճիշտ տեղում գտնվի արձանը, քանդակը, ես այդ քանդակը արդեն նվիրել եմ Հռոմի Պապին, Հռոմի Պապը ընդունել է այդ քանդակը որպես շնորհակալություն, որ ցեղասպանության 100-ամյակին Ֆրանցիսկոս Պապը պատարագ մտուցեց եւ ամբողջ աշխարհին ցույց տվեց եւ ապացուցեց, որ հայ ազգը առաջին քրիստոնյա ազգն է, եւ ցեղասպանությունը դա 20-րդ դարի առաջին ցեղասպանությունն էր, այսինքն իմ նվերը Հռոմի Պապին կապված էր հենց 100-ամյակի արդիվ իր մատուցած պատարագի, այսինքն սա ի հիշատակ Վատիկանի շատ կարևոր քայլին, որ արեց մեր ազգի համար, ես այդ առիթով նվիրեցի իմ քանդակը, և պաշտոնապես իմ քանդակը ընդունվեց Պապի կողմից։ Մենք հիմա մի փոքրիկ տեսանյութ ցույց կտանք, գուցե նկարների տեսքով, գուցե ձայնագրության տեսքով մեր հեռուստադիտողին, որ նրանք էլ անպայման դիտեն, եւ շարունակենք հաղորդումը, լավ։ Thank you.
Շարունակենք մեր զրույցը։ Մենք միջև հիմա խոսում ենք այն մասին, թե դու դրսում ինչքան գործեր ես կատարել, ինչպիսի աշխատանքներ ես թողել, բայց ես գիտեմ, որ թեկուզ դու երկար տարիներ ապրել ես Եվրոպայում, Հայաստանից հեռու, բայց միշտ քո սրտի բաբախյունը Հայաստանում է եղել, եւ դրանք դա վկայում է քո նաեւ Հայաստանում թողած այն քանդակները, որոնք որ այսօր զարդարում են ուղակի մեր քաղաքը, իմ շատ սիրելի եւ ոչ միայն իմ աղջկա, ես մի անգամ էլ եմ ասել, սիրելի քանդակներից մեկը դա Ծովինարի եւ Սանասար Բաղդասարի այդ համալիրն է, որտեղ շատրվաններ կան եւ գտնվում է Կոմիտասի այգում, չէ՞։ Հա, Կոմիտասի այգում, այնպես որ եւ շատ-շատ ուրիշ բաներ, եւ այն մեծ սերը Հայաստանի նկատմամբ, որ դու նաեւ Արցախը ճանաչել տվեցիր ամբողջ աշխարհում եւ կազմակերպվեց Շուշիի այդ քանդակագործների սիմպոզիումը, չէ՞, ամեն տարի լինում է, եւ աշխարհի տարբեր երկրներից մարդիկ գալիս են եւ այնտեղ աշխատում են, թողնում են իրենց աշխատանքներ, այ մի քիչ դրա մասին խոսենք, հա։ Սիրով։ Ուրեմն 2011 թվականից ես որպեսի Արցախը ներկայացնեմ աշխարհին, կազմակերպեցի Շուշիի քանդակագործության միջազգային ամենամյա փառատոնը։ Սա ինձ համար մի հատ առիթ էր, որպեսի արցախյան հիմնախնդիրը աշխարհին, Եվրոպային, աշխարհին ներկայացնեմ արվեստի միջոցով։ Այսինքն այն ինչու՞ չենք անվանում անեն քաղաքական գործիչները։ Այո, քաղաքական գործիչները ընդհանրապես խանգարում են, որովհետև իրանք պատկերացում չունեն եւ ունեն հաշվարկներ եւ կախված են իհարկե տարբեր երկրներից, այնտեղ Մինսկի խումբ եւ այլն, եւ չունեն իրենց սրտի խոսքը չեն կարող ասել, նենց ոնց որ ես կարող եմ ասել։ Միանշանակ։ Որովհետեւ ես ավելի, հա, որովհետեւ ես ավելի ազատ եմ, ես ավելի համարձակ եմ, քան բոլոր նախագահները եւ իրանց վարչապետները։ Այո։ Եվ ես հրավիրեցի աշխարհի ամենահայտնի քանդակագործներին, արվեստաբաններին, կինո ռեժիսորներին եւ սկսեցինք քանդակագործության միջազգային փառատոնը Շուշիում։ Բարձր շատ մեծ հաջողություն ունեցավ այս նախաձեռնությունը։ Իհարկե Ադրբեջանը շատ տրտընջաց, բողոքեց, սպառնաց ինձ եւ իմ բոլոր մասնակիցներին սեր ցուցակում դասեցին, այսինքն Ադրբեջանի դիշտամիներ դարձանք մենք, մեր իմ բոլոր մասնակիցներին տալացի պրոֆեսորները բոլորը ցեցուցակում դասվեցին եւ սպառնալիքների տակ էին իրանք, բայց բոլորը ոչ միայն մի անգամ, երկու-երեք անգամ ամեն տարի նույն վարպետները, աշխարհահռչակ քանդակագործներ եւ արվեստաբաններ եկան Իտալիա, Իտալիայից եկան Հայաստան, այսինքն հետո Արցախ։ Հա, մեծ հաջողություն ունեցավ։ Հա, բայց հետո ինչ որ ձևով, դե գիտեք, ես ասում եմ այն, ինչ մտածում եմ եւ ապրում եմ այն կյանքով, որով ես ապրում եմ։ Այսինքն ես չեմ կարող իշխանություններին սիրաշահեմ։ Այսինքն առաջին հերթին ես քննադատում եմ ինձ, երկրորդ հերթին քննադատում եմ իմ պետության բաստողումները։ Հետևաբար սկսեցին ինձ չսիրել Հայաստանում եւ Արցախում, եւ կամաց-կամաց ինձ իմ ծրագրից, այսինքն փառատոնից ինձ հեռացրեցին, որովհետեւ ես կանգնեցի ճշմարտության պատմության, ճշմարտության կողքը, այլ ոչ թե իշխանության։
Ահա Ես միջի հիմա էլ ճշմարտության կողքին եմ կանգնած, այլ ոչ թե իշխանության, եւ ոչ ոք ինձ չի կարող թելադրել, ինձ կարող են խորհուրդներ տան, ոչ կամ էլ ընդհակառակը իմ խորհուրդները կարող են լսել կամ չլսել, բայց արվեստին, բայց ազատությանը չկարելի ողորտել։ Ես ազատության եւ ճշմարտության ճատագողն եք, կողքին եք։ Հա, հա։ Ես այդ ամեն ինչը անում եմ, որովհետեւ դրա կարիքը զգում եմ, դրա պահը զգում եմ։ Այսինքն ես գիտեք ինչ, ես քննադատեցի այդ Բերձորի ջարդը, եթե հիշում եք, որ Ժիրար Սեփելյանին Հա, իհարկե հիշում եմ։ Ջարդեցին, ծեծեցին, հա։ Ես երևի միակն էի, որ քննադատեցի այդ իրականությունը, որից հետո ինձ արգելեցին փառատոնը անցկացնել Շուշիում։ Այսինքն Ադրբեջանը չկարողացավ ինձ կանգնացնել, բայց Արցախի ղեկավարությունը ինձ կանգնացրեց։ Ես մի բան գիտեմ, որ եթե երկրում չլինի առողջ քննադատություն պետությունում, այդ պետությունը չի կարող կայանալ, բայց չգիտես ինչի մարդիկ միշտ քննադատությունից վախենում են, կամ զգուշանալը լավ է, վախենում են։ Որովհետև հայաստանյան իրականությունը պատրաստ չի քաղաքակրթության և զարգացման ճանապարհ ընտրելուն։ Նրանք իշխանական, ինչ-որ սուտ իշխանական կամ սուտ կլանական իրականությունն է Հայաստանում։ Ես շատ դժվարությամբ եմ հիմա այստեղ աշխատում, ապրում, և երևի գիտեք, լսել եք, որ այդ վերջին այդ պատմությունները, հա, վերջին պատմությունը, որտեվ դա կլանական անհոգի եւ սուտ եւ ոչ հայեցի, այո, հա, եւ ոչ հայեցի մոտեցումներ հարցերի լուծման, այսինքն վրեժ խնդրություն, այսինքն թշնամություն, այսինքն ոչ կարեկցանք, չգիտեմ, այսինքն բարու պակաս է Հայաստանում, բարու եւ սիրո պակասը, այո, ցավոք, հա, որ մարդիկ ընդունում են անձնական։ Եթե լսեք, եթե ես քննադատում եմ ձեզ, ես չեմ քննադատում ձեզ որպես նախարար կամ նախագահ կամ վարչապետ, այլ ես քննադատում եմ ձեզ որպես պաշտոնյա։ Իսկ Հայաստանում ցավոք այդ ամեն ինչը անձնական անցկալվում, որովհետև էգոյի խնդիր կա այնտեղ մեծ։ Այո, եթե Հայաստանում քննադատում ես ինչ-որ մի իրավիճակ, նշանակում է դու այդ մարդուն ես քննադատում, որտեղ այդտեղ թվում է, թե իրանց սեփականությունն է, Հայաստանը եւ Արցախը եւ մյուսը։ Չէ, Հայաստանը ձեր եւ ոչ էլ Արցախը ձեր սեփականությունը չի, ձեզ վստահված է ղեկավարել, եթե վատ է ղեկավարում, նշանակում է պետք է հեռանաք օր առաջ։ Ահա, որովհետեւ Հայաստանը Ֆրանսիա չի, Իտալիա չի, չգիտեմ, ժամանակ չունի, որ դիմանա ձեր փորձարկումներին։ Հա, էլի, ձեր մանկամտություններին, ցենց ասեմ։ Համաձայն եմ։ Վիգեն ջան, եւ վերջին, ես ձեր ամեն դեպքում դու հիմա Հայաստանում ես, ապրում ես, աշխատում ես, ստեղծագործում ես, բոլոր ճուզողներին, ես կարծում եմ ուզողների բանակ ավելի մեծ են, քան այն փոքրիկ մաներմուններ, չեմ վախենում ես բառ ասել, թափթփուկները, որոնք փորձում են քեզ կանգնեցնել, որոնք փորձում են քեզ խոչընդոտ հանդիսանալ, ստեղծագործում ես, ունես քանդակի դասարան, որտեղ կան աշակերտներ սովորում են, եւ ուզում եմ անպայման անդրադառնամ այն թուր կեցակին, որ այսօր դուք բոլորդ կանգնած եք նրա կողքին եւ ստեղծում եք այդ հզոր, ինչպես ասում են, ես մի ուժն եմ քո բասկի այդ ստեղծագործությունը։ Արդեն երրորդ տարին է արդեն, որ ես հեռացել եմ իմ ստեղծագործական կյանքից եւ ստեղծագործում եմ հանրության համար, եւ ստեղծագործում եմ աշակերտներիս համար։
Այսինքն իմ էներգիան որ պետք է ձևակերպվեր որպես քանդակներ, որպես արվեստի գործեր, ես այսօր ներդրել եմ մեր հասարակության առողջացման համար, սենց ասեմ։ Ես շատ կուզեմ, որ մեր հասարակությունը առողջանա, որի համար ես առաջարկեցի, որտեղ որ դասավանդում եմ, այդ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրն է, Աշոտ Բլեյանի, այո, Աշոտ Բլեյանի, այո, որտեղ դասավանդում եմ, ես դասավանդում եմ նաև այդ ակադեմիայում, Գեղարվեստի և Պոլիտեխնիկում, այսինքն եթե ես Հայաստանում եմ, ուզում եմ օգտակար լինել իմ ներկայությամբ և նոր ծերնդի հետ ինչ որ գործ անեմ։ Ահա, այս նոր ծերնդի գաղափարն եմ ուզում հասկանալ, ոչ թե ինչպես ես գնահատում հիմա նրանց, այս նոր ժողով, նոր սերունդ։ Ֆանտաստիկ։ Ֆանտաստիկ։ Լսի, ես շատ հիասթափված եմ հին սերնդից, այդ սովետական փչացած սերնդից շատ հիասթափված եմ, որովհետև նրանք ժպտում են, բայց մոռացել են արժեքները։ Իսկ նոր սերունդը, լսի, միգուցե չի ժպտում, բայց շատ ուշադրությամբ հետևում է և ցանկություն ունի ընկալելու, սովորելու։ Մի խոսքով, ես այս պահին ինձ նվիրել եմ մանկավարժությանը։ Հրաշալի։ Եվ Աշոտ Բլեյանի, հա, եւ Աշոտ Բլեյանի հետ մենք ստեղծում ենք նոր սերունդ, որը որ վաղը կղեկավարի, վաղը կառաջնորդի մեր պետությունը, մեր ազգը և ուշադիր կլինի այն բոլոր արժեքներին, որոնց միգուցե աշխատող են կարել մեր սերունդը, այդ սովետական սերունդը, ես էլ ինձ համարում եմ սովետական սերունդ, ես ուզում եմ իրանք չունենան այդ սովետական սերունդի ոչ մի մասունք, այլ ազգային արժեքների կրողներ լինեն։ Մի խոսքով, մենք այսօր ճակատամարտում ենք, չգիտեմ, երևի նկատել եք, որ այդ ճաղավանդակները ազատում ենք մեր հայրենիքում, մեր Երևանում, բացում ենք և հոգևոր արժեքներն ենք բացում, և ֆիզիկական տարածքներ ենք բացում այդ ճաղավանդակներից, ցավոք այդ հին ոստիկանական համակարգը դեր և կագեբեական և այդ կեղտոտ իշխանություն ցուցաբերելու էներգետիկան դեր ներկա է մեր հասարակության մեջ։ Ժամանակ է տեխնիկ են ջան, ոչինչ, կարծում եմ, որ այս նոր սերունդը կմաքրի այդ ամեն ինչը։ Հա, հիմա մենք նայեք, այսօր իմ համար մեծ հաղթանակ է, և այսօր և մի քանի օր առաջ, երկու հատ հաղթանակ ունեցա ես։ Դե պատմի։ Հա, եթե կարելի ասեմ, մեկը Հոլանդիայից իմ փառատոնին, որ մեր Մխիթար Սեբաստացի կրթահամալիր անունը, Հոլանդիայից Ալիկ Ասատրյան մասնակցեց և կառուցեց իր Քուրքիկ Ջալալին, շատ մեծ հաղթանակ էր ինձ համար, և երկրորդ հաղթանակը այսօր եղավ, որ ես հրավիրել էի մասնակցելու փառատոնին, սասնացրել փառատոնին մի շատ կարևոր մարդու այսօր ինձ համար, դա Մհերն էր, Ենոքյան։ Մհեր Ենոքյանը արդեն 24 տարի նստած է բանտում, մեղադրանքով, ցմահ մեղադրանքով, բայց իմ կարծիքով, իմ սրտի զգացողությամբ ինքը անմեղա, եթե մեղավորը թող նստի, բայց ամեն դեպքում 24 տարի նստած է այդ տղան, և այսօր այդ տղան բանտից, որի անունը Մհերը, և ոնց որ մեր Մհերը, փակված Մհերը լեռան մեջ, այս մեր փակված Մհերը Ենոքյան բանտում, Երևանյան մասնակցեց մեր փառատոնին և իր քանդակը ներկայացրեց, ինձ համար շատ հուզիչ պահ էր, այսինքն այսօր արժեքների վերանայում է գնում Հայաստանում, ես հուսով եմ, որ մեր իշխանությունները, մեր հեղափոխված իշխանությունները, ոնց որ իրանք ուզում են ներկայանալ, ես ուզում եմ հավատալ, որ մեր իշխանությունները հեղափոխված են, պետք է
հասարապատիկ ուշադրի դինեն այնց խալներին, որը որ թույլատրվել Հայաստանը մինչև հեղափոխությունը։ Այո։ Եվ այս ընթացքում, հա, հարվեստի միջոցով, հարվեստի միջոցով կլինի, ի միջոցով կլինի, մյուսի միջոցով կլինի, դες ալիքը Հոլանդիայից ինչքան ուշադիր է այս ամեն ինչին։ Ես նայեցի հավորտումը ձեր, նա ինձ խոսեց իմ մասին նաև, իմ ծրագրերի մասին։ Այսինքն, մեկս մյուսի համար։ Այո, այդ մենք պետք է անենք, գիտեք, որովհետև մենք պետք է անընդհատ իրենց զգոն պահենք եւ հիշեցնենք, որ մեր մասին, որ կա արվեստ, կա ստեղծագործություն, որովհետև իշխանությունը դա քաղաքականություն է եւ տնտեսություն։ Կարծես միշտ մշակույթը ձախ կողմի վրա է անկնում, մշակույթի գործիչները պետք է մի քիչ ակտիվ լինեն եւ անընդհատ հիշեցնեն իրենց մասին։ Չթողնեն, որ հանկարծ մի վարքյան մոռանա, որովհետև երկրին ճանաչում են իր մշակույթով վերջի վերջո։ Դե հենց դրա համար ես միշտ ինձ եմ մեղադրում եւ մշակութային գործիչներին եմ մեղադրում, որ այդքան թույլ ենք, որ չենք կարողանում դրամադրենք, դրամատիկ ստեղծենք եւ հերոստատեսությունը եւ մշակութային գործիչները, այսօր գիտեք ինչ, ցավոք մշակութային գործիչները դարձել են թոշակառուներ կամ ինչ որ գումարներ են վերցնում, լռում են, չեն ասում ճշմարտությունը։ Հա, բայց այդ այն չի։ Այդ մշակույթի գործիչը պետք է հոգի տա, պետք է սիրտ տա, պետք է արյուն տա։ Եվ առաջին զոհաբերվողը պետք է լինի մշակութային գործիչը։ Այո։ Ոնց որ ասենք, գրիգոր Զոհրաբներ, չգիտեմ, Վարուժաններ, բայց ոչ թե օգտվողներ, որոնք որ հերիքա մի քիչ գումար տեսնեն, ամեն ինչ մոռանում են։ Չէ, հերիքա, բրծավ այդ ժամանակները, Սերժի ժամանակները, Քոչարյանի, հիմա այդ Նիկոլի ժամանակներն են, բայց ես տեսնում եմ, որ Նիկոլն էլ ուշադիր չի մշակութային գործիչներին, ցավոք։ Պետք է հիշեցնենք եւ մեր տեղը ցույց տանք, որ մենք էլ պինդ կանգնած ենք այս հողի վրա եւ մենք մեր երկրի ծառան ենք, այսպես ասած, մշակութային։ Տերն ենք, չէ՞, մենք դիտենք։ Այո, տերն ենք, ճիշտ է, համաձայն եմ։ Իսկ այդ թուրք եծակին, այդ սասնածռերի մոտիվներով, որ պատրաստում եք, աշխատում եք, դա ինչքան ժամանակ կտևի եւ դա, ասենք, դրա վերջաբանը ի՞նչ է լինելու։ Չգիտեմ, հարցը ստանալ ճիշտ կազմակերպել։ Արդեն ես ավարտել եմ։ Ահա։ Գիտեք ինչ, քանի որ այս տարի բաներ on-line էր հիմնականում փառատոնի մասնակցությունը, քանի որ ես համաճարակի հետ կապված, ես վերցրեցի ինձ վրա այդ պատասխանատվությունը, փառատոնի մեխը ես արեցի, որով որ շարժումը սկսեցի հանդարտորների համար, եւ ճիշտ ասած արդեն այդ թուրքեցակին պատրաստ է, արդեն տեղադրված է եւ բացումը արված։ Ահա, դա շնորհավորում եմ։ Մեծ հաջողություն ունեք, ճիշտ։ Շատ-շատ լավ է, շատ։ Այդ կարծես մեր բանն է, էլի, ոնց որ թե մայր Հայաստանի արձանը որ կար, ես կարծում եմ թուրքեցակին դրան համահունչ կլինի որպես հաջողորդի սիմվոլ։ Եվ ես պետք է երևի խորհուրդ տամ մեր ժողովրդին եւս մեկ անգամ ընթերցել Սասունցի Դավիթը եւ ընդհանրապես Սասնացիները, որովհետեւ չգիտեմ, դա մեր պատմության հիմքն է երևի, մեր ժողովրդի սկիզբն է։ Այո, այնտեղից է սկիզբ առել։ Այո, Սասունցի Դավիթը պետք է ընթերցեն բոլորը։ Այդպես, իսկ դու ընդհանրապես ինչպես ես, ամեն ինչից խոսեցինք։ Ես հրաշալի եմ։ Ահա, շատ լավ։ Հա, մեծ պատվերներ ունեմ, նաև Իտալիայում ունեմ, հիմա սպասում եմ, որ բացվեն ճանապարհները, գնամ Իտալիա, այնտեղ պատվերներ ունեմ։ Եվ ես այստեղից քեզ ուզում եմ բարևներ փոխանցել մեր հեռուստատեսության տնօրենությունից, իրենք քեզ հանդիպել են Ֆլորենցիայում, Մարգարիտան եւ Սևակը։ Ողջույններ։ Որ իմացան քեզ հետ պետք է հարցազրույց անեմ, ասեցին մեծագույն բարևներ, շատ լավ ժամանակ եք անցկացրել։ Քեզ հանդիպել են, չէ՞ կարծեմ այնտեղ։
Իհարկե, իհարկե, ես բոլոր հայ հյուրերին ես հանդիպել եմ Հայաստանից։ Այդպես, Վիգեն ջան, շատ հաճելի էր այսօրվա հարցազրույցը, հասցրեցինք խոսել ամեն ինչից, եթե ինչ-որ բացթողուններ եղել են, հաջորդ անգամ կարծում եմ կլրացնենք, շատ մեծ ցանկություն ունեմ քեզ այսպես տետատետ տեսնելու, հուսով եմ, որ շատ արագ կվերջանա այս կորոնավիրուսը և ճանապարհները կբացվեն և կունենանք այն ջերմ հանդիպումները, որ ժամանակ առ ժամանակ լինում էր, եթե ինչ-որ ավելացնելու բան ունես, խնդրեմ։ Չէ, ավելացնելու բան չունեմ, հուսով եմ այս աբսուրդ վիճակը շատ շուտով կավարտվի և մենք շուտով կվերադառնանք մեր նորմալ կյանքին և ստեղծագործություններին։ Եղավ, դե ասեմ ցտեսություն, բարի գիշեր, շնորհակալություն անկեղծ զրույցի համար և ևս մեկ անգամ մեր հեռուստատիտողներին հիշեցնեմ, որ այսօրվա իմ դիմանկարի հյուրը քանդակագործ Վիգեն Ավետիսն էր, իսկ դուք ապրեք առողջ և երջանիկ, եղեք համբերատար, ուշադիր մեկ-մեկու նկատմամբ։Վասեր Աղջոյանի հարեսանսում ծնվում է թուր կեցակիի շեղբը, իսկ բրնակը թուրի Վարպետ Խաչիկը, դարպին Վարպետ Խաչիկը կրում է դարպնսում մեր։ Շուտով ամսի մեկին հուլիսի բացումը կրինի և թուր կեցակին կկանգնի հայոց աշխարում։